ես երկելու ոչ մի խնդիր չունեմ, այլ երեկվա իրավիճակը դուք կարող եք բոլորդել նայել, ոչ թե մեկին վիրավորական բան չէ, այլ այդ հիմնական բարգավաճ Հայաստան կուսակցության սկզբունքը, մոտեցումը, տեսակետը, որը շատ հարգալից Պետրոսյան Գևորգը ներկայացրել է, կարեք 7 անգամ միացնեք եւ նայեք, որ ոչ թե վիրավորական, նա մի անգամ ելույթից առաջել ասեց, ոչ թե մեկին վիրավորելու ես ցանկություն չունեմ, այլ ես որ ասենք թե մեր տեսակետը, կուսակցության տեսակետը ներկայացնեմ։ Իսկ Պետրոսյան Գևորգի հետ մենք հանդիպման ենք, որ իրար հետ գնացել ենք հանդիպան, ուրիշ ոչ մի բան տեղ չի եղել, թե չէ մարդիկ եզրակացություններ, հեքիաթներ են պատմում, այս մի բան չկա, ուրիշ։ Ինչա՞։ Իսկ թոմա մեր կողմից աղմուկ չի, աղմուկը կարող եք հարցնել աղմուկ կարողներին, որոնք կարող է իրար չեն հասկացել կամ չգիտեմ ինչ, մենք ինչ որ կա տենք ասել, ասեք։ Որեմ ես կարող եմ ասել, այո, հալալ է Պետրոսյան Գևորգի ցավը տանեն, որ նա լիարժեք որպես հայ քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգն ենք, ընտանիք, սրբություն, եկեղեցի, աստվածաշունչ մեր համար անընդունելի է, որ կարող է համասեռամորները երեխա որդեգրեն եւ այդ երեխային դաստիարակեն, ով կարող է պատկանել դաստիարակած երեխան ինչ կարող են, մենք ավանդական ազգ ենք, որը դա բարգավաճ Հայաստան կուսակցության համար սկսած Ծառուկյանից դա անընդունելի է։ Ինչ ուզում ասել, թող ասեն, մենք հետամնացենք, չգիտեմ, մեր համար դա անընդունելի է։ Ասում են, որ միջև այժմ նման դեպք չի եղել, ըստեղության չի լինի այդ քննարկումը։ Ձեր ցավը տանեմ, չի եղել, մենք ասում ենք, բերեք օրեք ընդունենք, մենք ված բան ենք ասում, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, բերեք օրեք ընդունենք, որ դա իրոք մեր ազգի համար, մեր ազգի արժեքն է, ոչ ասեմ պատմությունն է, չգիտեմ, այն որ դա մենք պայ, մենք ուրիշ բան չենք ասել, ոչ ենք ասի ես, բերեք օրենք ընդունենք, որ դա մեկ անգամ եւս փակենք, թե չէ սա նայում ես դրսից են գալի, ներսից են գալի, ասում են, որ այդ ինչպես Արման Աբուդյանը Եկեք հիմա փակենք, մենք հարցացեցի պատասխանը ուրիշ։ Հարցը չկա։ Իհարկե։ Ինչ կարծում եք կզրկեն ձայնից, թե այդ թեման փակվի։ Ո՞նց այդ ձայնից զրկեն։ Էրիկ Արարատ մեծանը որ ասաց։ Ինչ։ Գևորգ Պետրոսյանը։ Ոչ Գևորգ Պետրոսյանը այսօր ժողովրդի կողմից ընդունված պատգամավորն է, որ չէ մեկին չի վարվում, վիրավորի ոչ թե բան չար, իր տեսակ, այսինքն ոչ թե միայն բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակետը նա ներկայացրել, ինչու՞ է սա խոսքը։ Սարուկյան, Ստամբուլյան կոնվենցիան կան դրույթներ որոշակի, որ ձեր համար ընդունելի են, թե ամբողջությամբ կոնվենցիան անընդունելի եք համարում։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ։ Գիտեք, միշտ է Ծառուկյանը անկեղծ է պատասխանում, հիմա անկեղծ ձեզ մեն պատասխանում։ Եթե ասենք, թե Ստամբուլյան կոնվենցիային ուզում են դնել, որ սա մենք բռնության դեմ ենք ուզում անենք բռնություն, ձեր ցավը տանեմ, բերեք մեր հայկական ժողովրդական օրենք ընդունենք բռնության դեմ։ Մենք տողատակերով չենք ուզում։ Ես ասում եմ, եթե այսօր բռնության դեմ է պայքարը, խնդրի չկա, բերեք մերը ստեղծենք, ցանկացած բռնության դեմ կրկնակի, երրակի, քառակի պատիժներ դնենք, բայց տողատակերով մենք դա չենք ընդունում, մեր համար անընդունելի է։ Ուրիշ ժողովի օրակարգում նոր նախագիծ է մտել, շուտով կքննարկվի հանձնաժողովներում, արդեն քննարկվել է գողականների, այսպես ասած, օրենքով գողերին քրեական ենթամշակույթ կրող անձանց ու խմբավորումներին քրեական պատասխանատվության ենթարկել։ Ձեր որոշումը սրա հետ կապված։ Մենք այդ հարցը քննարկել ենք, որ համապատասխան այսօր դուք կարող եք բոլոր լրավատական ծառայություններով 334 սենյակ ժամը 1:30 բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը ներկա կլինի այնտեղ, որը լիարժեք ասուլիս կտա եւ ասենք բյուջե եւ դրան բոլոր ինչ որ քննարկում բոլոր, այո այո, այսօր մեր համար, որը դա քննարկել ենք, դուք այնտեղ կլսեք, հիմնական խնդիրը մեր երկրում ցանկացած հանցագործություն պատժելի է։ Եթե ուզում ենք հանցագործության պատժեմիջոցները կրկնապատիկ երապատիկ դարձնենք, մենք նույնպես կողմնակից ենք, բայց հիմնական այդ ինչ որ իրենք ներկայացնում են այս ծրագրում, պետք է շեշտադրումը, որ հանցանքի համար, որն է հանցանք ըստ ընդունված սահմանադրական կարգով, որ պատժելի լինի, դե չէ օթի մեջ գրելով թե հիմնավորումներ չկա, մենք պատրաստենք ասում ցանկացած հանցագործություն թող ներկայացնեն, որը մեր սահմանությամբ քրական օրենք գրքով պատժելի է, սարկենք 5 անգամ շատ, 2 տարի է, սարկենք 8 տարի, 10 տարի, բայց ինչ որ մարդու իրավունքներ կա, հիմնական կա հանցանք, հանցակ կա, պետք է հանցանք հանցակած լինի, որ ասենք դա մարդու իրավունքների խաթարում չլինի, սա հիմնական խաթար։ Շագացուն, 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 շագացուն։